Վերջին շրջանում Հայաստանյան հեռուստայի եթերում ցուցադրվում է երաժշտական մրցութային տարբեր նախագծեր, որոնք բավականին բարձր վարկանիշ ունեն։ Ինչ խոսք, գովելի է, որ այդ նախագծերը հնարավորություն են ընձեռում հասարակ, բայց տաղանդավոր քաղաքացիներին ինքնադրսևորվել և երկարվեստում ինքնահաստատվելու առաջին քայլերն անել։ Սակայն լինում են դեպքեր, երբ նախագծին մասնակցում են մարդիկ, ովքեր ոչ մի կապ չունեն երգի հետ։ Կարևոր եւ մասնակցելով այդ նախագծին նրանք ծաղրի առարկա են դառնում հանդիսատեսի առջև։ Թե ինչպես են մեր համակարգախացիները վերաբերվում նման նախագծերին եւ ճիշտ է արդյոք ցուցադրել անտաղանդ մասնակիցներին, դարձնելով նրանց ծաղրի առարկա, պարզեցինք հենց նրանցից։ Հետևում եք հեռուստատեսային երաժշտական նախագծերին, X Factor, The Voice, ինչ կարծիք եք մասին։ Լավ, հեռուստա մեր յետասարությանը հնարավորություն է տալիս, որպեսզի բացահայտեն իրենց տաղանդը։ Ինձ թվում է պետք է Հայաստանի համար լավ նախագծեր են։ Իսկ ինչպես եք վերաբերում են հանգամանքին, երբ շատ ու շատ մասնակիցներ օրինակ հայտնում են ծիծաղելի վիճակում եւ այդ ամենը եթեր է հեռարձակվում։ Ինձ թվում է իրենք են դրա մեղավորը, եթե իրենք հասկանում են, որ իրենք հաստատ այդ նախագծում ինչ որ արդյունքի չեն ազդի, պետք է չմասնակցեն։ Իսկ այդ ամենը եթեր հեռարձակելը ճիշտ եք համարում։ Դե երևի ոչ։ Արտասամանյան հիմնականում հայկականներից Շանթ TV ծրագրերին X Factor, Superstar ժողովրդական երգեր, կյանքում բոլորս էլ կարող ենք ինչ-որ սխալ թույլ տալ կամ ծաղելի իրավիճակում հայտնվել։ Ուղղակի հիմնականում երևի դա արվում է պարզապես ավելի հետաքրքիր շոու սարքելու համար, բայց իհարկե չափու սահմանները պետք է հետևեն։ Ինչպես եք վերաբերում են հանգամանքին, երբ մասնակիցները ոչ երանելի վիճակում են հայտնվում եւ սկսում են ծաղրել նրանց։ Դե դա կարծում եմ երևի դաստիարակության բացակայությունից է գալիս, որովհետև ամեն դեպքում չի կարելի ծաղրել մարդուն անկախ իր հայտնված իրավիճակից։ Դա ցածր մակարդակի միայն մարդը կարող է իրեն թույլ տալ, որովհետև մեկին անիմաստ տեղը ինչ-որ ծաղրել կամ նման վիրավորանքներ ասնել։ Իսահակ ջան, ես ուղղակի չեմ կարող քեզ չխնդրել, որ դու քո գրած երկերից հիմա մեզ համար երգես։ Ես խնդրում եմ, որ դու երգես քո գրած երկերից։ Ու ես խնդրում եմ, որ նույն էստրադային ոճում։ Ահա, այո։ Հա, ես հասկանում եմ, որ այդ երկերը չես վաճառում, մնացելա վրդ, բայց ես ուզում եմ, որ դու այդ երգես։ Չէ, միգուցե հիմա մեկը լսի, ինչ որ հերախոսի համար է քո ուզի մեզ անց կտանք մեծ սիրո, որ եթե դու մեզ տաս։ Գնաց, ամենախիտովին բոմբում ես հիմա։ Դու նորություն ես աշխարում, իրոք։ Եվ ասեմ, իմացեք, ես շուտով կլիպ եմ նկարահանելու։ Այո! Դա երանելու վիճակ չի հայսկապես, չարժ այդպես ծաղրել, նույն ամեն չկարելի կատակի վերածել ու թեթևակի անցնել։ Այս դեպքում ժյուրի վարկը նորմալ է համարվում։ Ժյուրի վարկը, նո մեկ-մեկ լինում են, գիտեք, որ կարելի է ծաղրել, պետք է մարդը իրեն հնարավորությունները իմանա նոր գա այդ հաղորդմանը, ոչ թե առանց հնարավորությունների իմանալու գա եւ այդ հաղորդմանը մասնակցի։ Այդ ժամանակ իհարկե ծաղրելի։ X Factor-ը, հա, նայում եմ։ Ձեզ դուր է գալիս։ Այո, նախագիծը իսկապես հետաքրքիր է, երիտասարդական։ Իհարկե դուր է գալիս։ Ճիշտն ասած, մասնակիցը պետք է ինքը իմանա, որտեղ է գալիս եւ ի՞նչ նախագծի է մասնակցում, որովհետեւ ծաղրի առարկա դառնալը մարդկանց համար միշտ էլ հեշտ է, ուղղակի պետք է հասկանալ, որտեղ են նրանք գալիս, ի՞նչ նախագծի են մասնակցում։ Կարծում եմ ժյուրին պետք է այնքան անաչառ լինի եւ կոմպետենտ, որ կարողանա մասնակցին կամ այն մարդուն, ով մասնակցում է հաղորդաշարին, պետք է ճիշտ ուղու վրա դնի, որ եթե նա չի կարողանում երգի, պետք է չերգի, այլ ոչ թե հանրային ձևով ծաղրի առարկա դառնա։ Հետևում եք հեռուստատեսային երաժշտական նախագծերին։ Ոչ, X Factor-ը շատ լավն է։ Չափազանց մարդ է, թող չգա, ինք իրան չտնում հայելու մեջ։ Ես ոչ մեկի կողմից ծաղրանք չեմ տեսել վատ վերաբերում, եթե ինչ-որ բան եղելա, շատ իմ կարծիքով շատ բարի տրամադրվածությամբ է եղել, չգիտեմ։ Ժամանակ Տոնի Բրեքստոնի եթե ծաղրեն են լավ են արել։ Անկեղծ ասած, ոչ առանձնակի հատկության հետաքրքրությամբ չեմ հետևում։ Երիտասարդ աղջիկներ, տղաներ են, իսկապես ոմանց ես կասեի, որ իսկապես ծաղրի են ենթաչի։ Չեմ ասում շատ դաժան ձևով, բայց այդ ծաղրը կա էլ իհարկե։ Դա հոգեբանորեն շատ վատ է անդրադառնում նրանց վրա։ Պետք է կամենը, եթե հեռարձակ եք, թե շատ դեպքերում ոչ։
Ոչ, որովհետև դա տեսնում են անձամբ այդ աղջիկն ու տղան, նրա հարազատները, ծանոթ բարեկամները եւ այլն, ավելորդ խոսակցությունների առիթը կարող է տալ, որը կարող է ազդել տվյալ անձնավորության հետագա ճակատագրի վրա, էլ։ Դե նախաբանտասեմ X factor-ին։ Ամեն դեպքում պետք է, որովհետեւ եթե մարդը ցայնային հատկություններ չունի, չպետք է գնա նման տեղեր։ Հետևում եք երաշտական նախագծային հեռուստատեսային։ Հասամ։ Օրինակ The Voice կամ X factor-ը։ Չէ։ Դու ինչ որտեղ պարապելես։ Այո, որտեղ։ Դե մեր մոտ ինտերնետում է պարապում, տենց ժամանակ չկար պարապելու։ Ոնց ինտերնետում։ Ես վոկալի մասին է։ Ոչ, վոկալ ոչ։ Ա, վոկալ։ Եսի նկատում է երաժշտությունը։ Ա, երաժշտությունը ինտերնետում ես պարապել, հաստորեն։ Այդ որտեղ այդ տեղը, որ ինտերնետ, յուրաքանչյուր ինտերնետ ակումբ մտնում ես։ Որտեղ տաշիրում թե Չէստեղ, ես հիմա այստեղ եմ ապրում։ Ահա դու հիմա Երևանում ես ապրում եւ յուրաքանչյուր պարաստորեն երեխե ինչ են գիզուր փող ծածում եւ կարելի է մտել ուղակի ինտերնետակում ու սկսել սովորել։ Շատ հետաքրքիր է։ Ավելին ասեմ, հիմա արդեն տանն էլ կա ինտերնետներ, կարելի է տունը ամեն։ Չէ, դե տանը հասկանում ես, տանը զրիցել չկա, այսքան ակումբում, ինտերնետակումբում լիքը երևի մարդ կա։ Հասկացալ ո՞նց։ Անպայման չի կարող լինի, չէ՞։